Հաղթանակած հայուհիներ, էլի տեսնում եք, ինչպես միշտ անդրադառնալու ենք մեր տաղանդավոր հայրենակիցներին, ովքեր իրենց գործունեության մեջ միևնույնն է կարողանում են միշտ հաղթանակներով վերադառնալ։ Իտալիայի Լակո Ամենո Կոմունայի Վիլա Արբուստո Թանգարանում կայացած ISCEA դաշնակահարների միջազգային մրցույթում Հայաստանի ներկայացուցիչը արժանացել է պատվավոր առաջին մրցանակի։ Մրցույթի մասին ենք խոսելու եւ ոչ միայն նրա անցած ճանապարհի ու հետագա անելիքների մասին դաշնակահար միջազգային մրցույթների դափնեկիր Լաուրա Գալստյանն է մեր հյուրը, ողջույն։ Բարև ձեզ։ Լավ եք, Լաուրա։ Լավ, բարձր տրամադրությամբ վստահ եմ։ Այո։ Շնորհավորում ենք ձեզ մրցանակի կապակցությամբ։ Շնորհակալ եմ շատ։ Քան տարի է, որ նվագում եք։ Նվագել սկսել եմ 7 տարեկանից։ Ուհ։ Ծնողներս ինձ տարան Սահատնովայի անվան երաժշտական դպրոց։ Ներերեցուն ենք ելեմ երաժիշտ։ Ոչ, ընտանիքում երաժիշտներ չկան, առաջին ես եմ։ Ու դենց սիրահարվեցիք դաշնամուրին։ Այո, փոքրից սիրել եմ երաժշտություն եւ դա նկատելով կարծում եմ ծնողներս ինձ տարան երաժշտական դպրոց։ Այնուհետև սովորել եմ Ալեքսանդր Սպենզերյանի անվան երաժշտական դպրոցում, իսկ 11 տարեկանից վարպետացել եմ դաշնակահար Հայկ Մելիքյանի մոտ։ Սա արդեն ո՞ր երրորդ թվով մրցանակն է, որ ստացել եք։ Չեմ հաշվել, բայց կարծում եմ մոտ 30 մրցույթների մասնակցել։ Դե լավ։ Ու բոլորը մրցանակներով։ Հիմնականում։ Վաո։ Արտերկրում։ Թե հանրապետական, թե հիմնականում միջազգային մրցույթների։ Հետաքրքիր է, սովորաբար մրցույթները տարբեր կարգերի են լինում, հա, գուցե։ Կուզեմ իմանալ դրանք ինչ կարգի մրցույթներ են եղել եւ կա որևէ մրցույթ, որտեղ երազում եք ներկայանալ եւ հաղթել։ Այո, մրցույթների մասնակցում եմ դեռ մանուկացակից, կան մանկական տարիքային խմբերի մրցույթներ եւ արդեն մեծահասակների համար հեղինակավոր մրցույթներ։ Կան բազմաթիվ մրցույթներ, որոնց կցանկանայի մասնակցել եւ Հայաստանը ներկայացնել։ Որոնք են դրանք, որ երկրներում, ինչ անուն ունեն։ Այո, շատ տարբեր, թե ԱՄՆ-ում, թե Մեծ Բրիտանիայում, թե Իտալիայում։ Ինչ է պետք այնտեղ մասնակցելու համար։ Կարծում եմ փորձ հավաքել, որպեսզի կարողանաս ներկայացնել շատ մեծ ծրագիր, մի քանի փուլ, եւ վստահ լինես քո ուժերին։ Ինչ էիք նվագում այս մրցույթին։ Այս մրցույթը տեղի ունեցավ երկու փուլով։ Առաջին փուլում նվագում էի Սկրյաբինի եւ Շոպենի ստեղծագործություններից, երկրորդ փուլում Բեթովենի, Բախի եւ Պապաջանյանի ստեղծագործություններից։ Հետաքրքիր է, թույլ են տալիս, որ դուք ընտրեք ինչ եք ուզում նվագել։ Առաջին փուլում կար հստակ ծրագիր, իսկ երկրորդ փուլի ծրագիրը ազատ էր եւ ցանկացա անպայման ներառել հայ կոմպոզիտորի ստեղծագործություն։ Եվ քանի որ շատ եմ սիրում Պապաջանյանի պոեմը, ցանկացա այն նվագել։ Հետաքրքիր է, այսքան մրցույթների եք մասնակցել, հաճախ է լինում, որ ընտրում եք հայ կոմպոզիտորների։ Սա առաջին միջազգային մրցույթն էր արտերկրում, որ ներառեցի Պապաջանյան եւ ինձ համար առանձնանում է հենց այս մրցույթը դրանով։ Արդեն քան տարեկան եք դուք։ Ես 20 տարեկան եմ։ 20 տարեկան եւ արդեն այսքան մրցանակակիր, հա։ Հետաքրքիր է, մենք ամեն անգամ երբ արդեն ենք ունենում ճանոթանալու մեր տաղանդավորների հետ, ովքեր գնում են միջազգային փառատոնների մրցույթների, վերադառնում են, ամեն անգամ երաժշտության մեջ են դերասանների, երգիչների, միշտ բացահայտում ենք մարդկանց, ու բանն այն է, որ երբ խոսում ենք այս միջազգային մրցույթների մասին, մենք ամենաառաջատարն ենք, այսինքն 1000-ից մեկ է լինում, որ մենք ունենք երկրորդ տեղ։ Կամ եթե ունենք երկրորդ տեղ, ապա առաջինն էլ է մերը։ Ու քանի որ ինձ, ասեմ, տրված է լայն հնարավորություն ճանաչելու գործի բերումով այդ մարդկանց, նախ կուզեմ իմանալ, որ երկրներն էին մասնակցում եւ առհասարակ ինչու է պայմանավորված, որ հայը, չնայած որ մենք այստեղ այդքան էլ չենք գնահատում մեր տեսակը ստերեոտիպին, բայց ինքը դրսում կարողանում է միշտ այդքան երկրների մեջ առաջատար լինել։ Այս մրցույթի աշխարհագրությունը նույնպես շատ լայն էր, մասնակիցներ կային Ճապոնիայից, Հարավային Կորեայից։ Քանի երկիր էր։ Չեմ կարող թվով այդպես նշել, բայց մասնակիցները տարբեր երկրներից էին, մինչև Ուկրաինա, Գերմանիա, Իտալիա։ Կարծում եմ հայերը հենց առանձնանում են նրանով, որ ունեն մեծ կամքի ուժ եւ չկոտրվելու ունակություն։ Կարողանում են մրցույթներին լավ պատրաստվել եւ դիմակայել դժվարությունների։ Մի քիչ ասում են այնուամենայնիվ Եվրոպայի համեմատ, հատկապես այս հայի էներգիան,
այն մի տեսակ այդ ապրող ակտիվ էներգիան մեծ ազդեցություն է ունենում սովորաբար այս տեսակ մրցույթներին, որովհետև իրենք կարոտ են մնացել կենթանի ապրող էներգիայի, որ շատ հաճախ չի լինում, գիտեմ, Եվրոպայում ապրող շատ երիտասարդների մոտ։ Դրա այդ համաձայն եք։ Կարծում եմ կա նման բան, դե գաղտնիք չէ, որ հայերը առանձնանում են իրենց գերեմոցիոնալ լինելով եւ զգացմունքներն արտահայտելու կարողությամբ։ Ինձ թվում է իտալացիներին անցել ենք արդեն, հա, ոնց որ։ Նման ենք։ Ոնց էր ճանաչում էին Հայաստանը։ Կար առիթ բացատրելու ինչ ասել է Հայաստան։ Ոչ, նման դեպք չի եղել, բայց կարծում եմ շատերը ծանոթ չէին Բաբաջանյանին եւ Բաբաջանյանի ստեղծագործական կյանքին եւ ուրախ եմ, որ կարողացա ներկայացնել ու շատ բուրըն արձագանք ստացավ հենց պոեմը եւ կարծում եմ այսուհետ շատ կկատարեն։ Հաջորդիվ ինչ եք պլանավորում, ուր եք գնալու։ Մրցույթից նաև հատուկ մրցանակ եմ ստացել մենահամերգով հանդես գալու Սիցիլիայում կայանալիք Տրապանի կլասիկա ֆեստիվալին մյուս տարի, ինչպես նաև արդեն ծրագրված համերգներ ունեմ Գերմանիայում այս տարի։ Ես սովորում եմ, վարձագույն կրթություն եմ ստանում Գերմանիայում։ Մանհայմի երաժշտության եւ կատարողական արվեստների համալսարան։ Արդեն որքան ժամանակ է։ Արդեն տեղափոխվում եմ 4-րդ կուրս։ Ուսամ չեք մնալու այնտեղ։ Դեռևս ցանկանում եմ շարունակել կրթությունս, հետագա պլանները։ Էլի այնտեղ։ Դեռևս ուսման հետ ամեն ինչ կապում եմ այնտեղի հետ։ Ասպես ես պարբերաբար այդ մասին հարցնում եմ, հետո պարբերաբար արդեն մոտավորապես գիտեմ ինչ եմ լսելու, հետաքրքիր է, որ էլի շատ ու շատ աշխարհահռչակ երաժիշտներ ենք էլի այս տաղավարում ունեցել, հյուրընկալել, ովքեր ցավոք չեն ապրում Հայաստանում, առաջին բազային կրթություն ստացել են այստեղ, հետո սկսել են շարունակել կրթություն արտերկրում ու միևնույնն է, չգիտեմ, այդ երկիրը կարողացել է տանել մեզնից մեր տաղանդավորներին։ Եկեք ասում եմ ազնիվ լինենք, հա, ինչով է պայմանավորված այդ ցանկությունը հետո շարունակելու, որովհետև ուղղակի երկրները իսկապես գնահատում են տաղանդավոր մարդկանց, ի տարբերություն մեզ, որ մենք գիտենք էլի ինչ խնդիրներ ունենք։ Կարծում եմ, այստեղ են գնահատում լավ երաժիշտներին, լավ արտիստներին, սակայն կարծում եմ խնդիրը հնարավորությունների եւ մեծ շուկայի մեջ է, այնտեղ կարող ես շատ հրավերներ ստանալ, անընդհատ համերգներով ներկայանալ, ինչը այստեղ դժվար է, քանի որ երկիրը փոքր է, հանդիսատեսը նույնպես։ Բայց այստեղ առիթ ունեցել եք համերգներ ունենալու։ Բազմաթիվ մենահամերգներով հանդես եմ եկել։ Կա հանդիսատեսի պակաս։ Ոչ, կարծում եմ դասական երաժշտությունը միշտ ունի սիրահարներ եւ միշտ կունենա, բայց այդ թիվը ցավոք ոչ այդքան մեծ է։ Ի համեմատ այնտեղի։ Իսկ այնտեղ ունեն մեկ համերգներ։ Այնտեղ այս տարի մի շարք քաղաքներում Գերմանիայի ունեցել եմ մենահամերգներ, որոնք կազմակերպված էին Weltklassik am Klavier ընկերության կողմից։ Ու ինչ է, շատ էր հանդիսատեսը։ Հանդիսատեսի խնդիր կարծում եմ չկա Գերմանիայում եւ հատկանշական է այն փաստը, որ տարեցներ են հիմնականում գալիս։ Ես էդ էի ուզում հարցնել, տեսեք, հետաքրքիր պարադոքս է։ Այդ երաժիշտների հետ խոսում եմ, ասում եմ իրականում հանդիսատեսի պակաս չկա, բայց տարեցներն են, ասում ես, անդադ ալեխառն գլուխներ են տեսնում։ Մեզ մոտ ասում է ճիշտ հակառակը, երիտասարդներն են շատ։ Եվ դա շատ լավ նշան է, որը ցույց է տալիս, որ հետաքրքրությունը մեծ է հենց երիտասարդների շրջանակում։ Բայց դե տեսեք, էս պարադոքս չէ, հիմա ես կարծում եմ ավելի լավ է երիտասարդի համար նվագել, այսինքն ոչ թե ինչ որ համար, բայց այսինքն քո հանդիսատեսը լինի երիտասարդ, որովհետև դու ինչ որ առումով կրթող ես այդ երիտասարդին։ Այնտեղ երիտասարդները առանձնապես ինչ որ դասական ստեղծագործությունների նկատմամբ կամ լուրջ երաժշտության նկատմամբ, ոնց հասկանում եմ, այդ ես չեմ ասում, այդ հյուրերից եմ փորձել գալ, հա, այդ եզրահանգման։ Բայց արի ուտես, որ միևնույնն է, այս երկրի սահմանափակ հնարավորությունները, բայց մեր սահմանափակ հնարավորությունները երկրի փոքրության պատճառով է, թե այնուամենայնիվ կրթության մեջ գուցե պետական մտածողության պատճառով, որ չի տրվում կամ չի արվում բավարար այն ամենը, որ այս տաղանդավոր երեխեքը մնան այստեղ։ Կարծում եմ պատճառները շատ է տարբեր են եւ ամեն ինչ կարող ենք գտնել այդ խնդրի մեջ։
Ես կարծում եմ, որ երիտասարդները, այո, շատ հետաքրքրված են Հայաստանում դասական արվեստով, ինչը շատ գովելի է և հուսադրող փաստ, որ ապագան լավ է լինելու։ Ես տաղանդավորները, որ սենց գնում են, ասում են, սրա ապագան լավ է լինելու, չեմ պատկերացնում, որովհետև հետո գալիս են, ավելի մեծացած այստեղ համերգներ են տալիս, մենք ներկայացնում ենք, որպես մեր համաշխարային հայ անուններն են, ովքեր եկել են Հայաստան համերգների ու էլի մեկնում են հետ, այս շատ ցավալի փաստ է։ Եվ հիմա տեսնելով այդ իրականությունը հասկանում եմ, որ մտածելու շատ բան ունենք, որովհետև այսքան համաշխարային անուն հայ, որոնք այս երկրում չեն ապրում, այս երկրում չեն քայլում, երիտասարդները նրանց ամեն օր չեն տեսնում, որովհետև իրենք կամաց փոխում են մտածելակերպ այս իրականության մեջ, փոխում են հավատ երիտասարդների մոտ, որ կարելի է հավատալ, որ իրենք էլ եթե շարժվեն այս ճանապարհով կունենան մեծ հաջողություններ։ Այ դուք չկաք և այդ տեսարանը ձևափոխվում է, ձևափոխվում է։ Կարող ենք նաև լավը տեսնել այդ հարցում, որ հայերը ապրելով արտերկրում էլ ավելի ճանաչելի են դարձնում Հայաստանի անունը և հայերի անունը։ Մենք մխիթարում ենք, փորձենք դրականը տեսնել։ Այո։ Դե շատ փառատոններ իմիջայլոց ամենատարբեր ոլորտներում, մշակութային շատ փառատոններ, մրցույթներ, քանի որ մեր հայրենակիցները որպես կանոն առաջի տեղ են, հա, առաջին հորիզոնականում են սպորտի ասպարեզում եւս մենք այնպիսի անուններ ունենք համաշխարային դեմքեր, որոնք դե ճանաչելի են դարձնում, բայց դա ինչ-որ քիչ է մեզ համար, որովհետև մենք շատ կուզենայինք, որ մեր տաղանդավորներն էստեղ լինեն, բայց հիմա տենց նայում ենք համաշխարային անուններ ու թեկուզ Սովետ Միության տարիներին, հա, դու հասկանում ես, որ իրենք համաշխարային էին, որովհետև էստեղ չէին ապրում։ Այո, դա նույնպես կապված է հնարավորությունների հետ, որը տալիս է արտասահմանում ապրելը, և հենց երաժշտի համար ինչու են երաժիշտները ընտրում ապրել Եվրոպայում, որովհետև հեշտ է ճանապարհորդելը, մենահամերգներով հանդես գալը, այսինքն ճանապարհի խնդիրը քիչ է, կարծում եմ դա էլ է մեծ խնդիր, հեռավորության հարցը։ Բոլորը խոսում են այն էներգիայի պակասի մասին, որ կա Հայաստանում, չկա այնտեղ, կա դրա մեջ ճշմարտություն։ Ոլորտի դուրս ապրելու, շփվելու, հարաբերվելու, քայլելու փողոցներու կախված է մարդուց, եթե մարդը ցանկանում է գտնել իրեն հարմար շրջապատ, ապա ուստի ամենտեղ կարող է գտնել, թե հայերի շրջապատ, թե արտասահմանցիների, որտեղ դու կարող ես քեզ լիարժեք լավ զգալ։ Իհարկե, ընդհանուր առմամբ չկա այն ջերմությունը մարդու հանդեպ, ինչ կա այստեղ Հայաստանում։ Այդ էի հարցնել, ինչ որ ջերմություն մարդկային հարաբերությունների հանդեպ, չնայած դա էլ է մեզ մոտ կամաց-կամաց նահանջում, երևի թե մենք էլ դարձանք այդ նոր դարի նոր տեխնոլոգիաների, հա, բայց հուսանք կփրկվենք ինչ որ մի կերպ։ Հետաքրքիր է, ծնողները այստեղ են ապրում։ Այո, ես մենակ եմ մեկնել սովորելու 18 տարեկանում։ Հարմարվում են ձեր բացակայության հետ։ Հաճախ այցելում են, բայց շատ դժվարություններ են հաղթահարել, թե ես, թե իրենք, որպեսի հասնենք այսօր այս կետին։ Գիտեք, հայ ծնողները ամեն ինչի պատրաստ են, միայն թե երեխաներն ունենան հաջողություններ եւ երջանիկ լինեն ու ամեն ինչ կանեն, որպեսի հատկապես իրենց ընտրած մասնագիտության մեջ ստանան այն բավարար գիտելիքները, որ ցանկանում են։ Բայց դե ասում եք, կորուստը մի քիչ ավելի մեծ է, որովհետև հենց ներկայության բացակայությունը նաև լինելով տան որևէ բան, որ կլրացնի դա։ Լինելով տան միակ երեխան, օ, կարծում եմ էլ ավելի է դժվար։ Դա ենթարկում է այդ ճշմարտքից։ Բայց մենք ձեզ իհարկե մեծ հաջողություններ ենք մաղթում, որովհետև ձեր յուրաքանչյուր հաղթանակ մեր հայի հաղթանակն է։ Մենք այսպես տեսնում ենք, հպարտանում ենք, իհարկե ցավում ենք, որ գիտակցելով բոլոր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, որ եթե մարդը մի քիչ լուրջ է վերաբերվում իր մասնագիտությանը, ինքը հասկանում է, որ եթե ընտրել է, պիտի կարողանա հասնել մաքսիմումին։ Եվ այդ մաքսիմումին ձգտելու ցանկությունը միայն ողջունելի է։ Երիտասարդը պիտի այդպեսի, հա, նախանձախնդրություն ունենա ինքը իր ընտրած մասնագիտության հանդեպ, բայց ցավալի է, որ մենք ընդունել ենք եւ հասկանում ենք, որ ամեն դեպքում այս երկրում ապրելով չես տանա երևի թե այդ մաքսիմումը, որին ձգտում ես։ Հուսանք մի օր կթափվենք։ Փորձենք այդպես ընդհանրացնել, կարծում եմ կարող ենք նաև ուսում ստանալ, վերադառնալ եւ այստեղ գործունեություն ծավալել։ Դե լավ, ասում եմ, դուք ես ուսադրում եք, չնայած ասում եք, ես դրան այդքան էլ չեմ հավատում, որովհետեւ աչքիս առաջ բազում օրինակներ եմ տեսնում։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ։ Գիտեմ, բազում-բազում հաջողություններ, արդեն լինի, որ գաք այս տաղավար, էլի խոսեք հաջորդ առաջին մրցանակի մասին։ Մեծ սիրով։